Էստոնիան որպես Եվրամիության անդամ երկիր նաև ինչպես այսպես ինչպես ընդունեցին Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունները 2018 թվականի գարնանը եւ առհասարակ Հայաստանում ընթացող գործընթացները այնտեղ ինչ արձագանք են ստանում, հայտակրկիր է ինչ տպավորություններ ունեն Հայաստանի հետ կապված։ Ընդհանուր գծերով իհարկե դրական հասկանալի է, որ նրանք շատ ավելի կուզեին տեսնել Հայաստանը ավելի շատ վրացական ճանապարհով ընթացող, ավելի Եվրոպա մետ, Եվրասիական տնտեսական միությունից դուրս, եվրոպական ինտեգրացիայի ճանապարհներին, հասկանալի պատճառներով մենք դա մեզ այսօր թույլ տալ չենք կարող, եւ դրա համար էլ այնտեղ ոգևորությունը մի փոքր ավելի զուսպ է, քան ասենք վրացական սցենարների դեպքում։ Նաև Էստոնիան այսպես տեղեկատվական տեխնոլոգիաներով զարգացած երկիր է ըստ էության, եթե համեմատում եք Հայաստանը եւս փորձում է ճանապարհին քայլեր անել, առաջ գնալ եւ այլն, եթե համեմատականներ անցկացնեք, ինչ տպավորություն ունեք դուք, ինչ եզրակացության կարող եք գալ։ Էստոնիան էլեկտրոնային կառավարման ոլորտում աշխարհում Սինգապուրի հետ առաջի տեղն է կիսում։ Այսինքն իրենք համակարգային հարցեր են լուծել եւ լրջագույն առաջընթաց ունեն այն աստիճանի, որ Էստոնիայում այդ ամենը տեսնելով զարմանում եմ ոչ միայն ես, այլ ես տեսել եմ գերմանացիներ, ամերիկացիներ, որոնք ուղղակի ապշում են, թե ինչքան առաջ է Էստոնիան նույնիսկ Եվրամիության հին անդամներից, նույն Միացյալ Նահանգներից եւ այլն։ Բացարձակ Էստոնիան մոտենում է առանց փաստաթղթի հասարակություն կառուցելու։ Այնտեղ դեղատոմսերն են արդեն էլեկտրոնային, այնտեղ պետական ընտրություններն են նույնիսկ էլեկտրոնային։ Հայաստանը այդ կարգի համակարգային լուծումներ չունի, մենք նոր ենք այդ ճանապարհը սկսում։ Հայաստանում ուժեղ են ավելի շատ զուտ ծրագրավորման ոլորտի լուծումները։ Հայաստանը այդքանով է հետարքիր աշխարհին, որ կարողանում է բավական որակյալ աշխատուժ առաջարկել մրցունակ գներով եւ շատ մեծ գործեր անել աշխարհի տարբեր երկրների համար, բայց բուն Հայաստանի էլեկտրոնային կառավարման համակարգը բնականաբար դեռ շատ հետ է Էստոնիայի նվաճած բնագծերից։ Վստահ եմ, որ մեր արդեն նոր իրականության մեջ, երբ որ երկրում չկա արդեն համակարգային կոռուպցիան, էլեկտրոնային կառավարման հարցերը շատ ավելի արագ տեմպերով առաջ կընթանան, եւ մի օր էլ մենք կարողանանք հպարտությամբ ասել, որ այդ նույն էլեկտրոնային կառավարման համապարփակ համակարգերը գործում են մեզ մոտ։ Այս առումով ինչ որ համագործակցության եզրեր տեսնում եք Հայաստան-Էստոնիա այս ոլորտում կոնկրետ։ Իհարկե տեսնում եմ, բայց ցավոք սրտի կա пассивություն, այդպիսի տպավորություն եմ ստանում երկու կողմից էլ, եւ ես իմ ուժերի ներածիչ չափով փորձում եմ հետաքրություն առաջացնել էստոնական կողմում Հայաստանի նկատմամբ։ Հայաստանը ունի հետաքրություն էստոնական կողմի նկատմամբ։ Նոեմբեր ամսին Երևանում տեղի ունեցավ Հայաստան-Էստոնիա բիզնես ֆորումը, առևտրի պալատի հետ համատեղ կազմակերպված, եկել էին որոշակի ընկերություններ, տեղի ունեցան հանդիպումներ, քննարկումներ, ու տեսնենք ինչ շարունակություն կլինի։ Ընդհանուր առմամբ այդ пассивությունը նկատվում է նաև երկու երկրների հարաբերություններում, նաև ոչ միայն տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, այլ ընդհանուր հարաբերություններում։ Գիտեք, գոյություն ունեն իրականություններ, որոնցից մենք չենք կարող փախնել։ Էստոնիան Եվրամիության անդամ եւ ՆԱՏՕ-ի անդամ երկիր է։ Թե մենք ինչի անդամ ենք, ես չեմ ուզում ասել, ինձանից լավ գիտեք։ Հասկանալի է, որ մենք գտնվում ենք բարիկադների տարբեր կողմերում։ Եվ ակնկալել, որ սա որևէ ազդեցություն չի ունենա հարաբերությունների, դա մի ամտություն է, իհարկե ունի։ Սա է իրականությունը, եւ այս եղած իրականության պարագայում մենք պետք է փորձենք անել լավագույնը։ Օգտագործել բոլոր հնարավորությունները եղած իրականության պայմաններում զարգացնել տնտեսական, քաղաքական, մշակութային կապերը։ Եվ Եվրամիության հետ ըստ ձեզ Հայաստանի վիզաների այդ ազատականացման ռեժիմը երբ շոշափելի արդյունքներ կունենա, ինչ է կարծում։ Ամեն ինչ կախված կլինի, թե Հայաստանը ինչ հաջողություններ կունենա Եվրոպայի հետ այդ համապարփակ համագործակցության ծրագրի իրականացման ոլորտում։ Ուղղակիորեն դա վիզայի ազատականացման հարցը ուղղակիորեն կապված է այդ ՍԵՊԱ կոչված պայմանագրի ընթացքից եւ հաջողություններից։ Ցավոք սրտի Հայաստանը
որոշ ոլորտներում իմ տեղեկությամբ բավական լավ առաջ է ընթանում ՍԵՊԱ-ի իրականացման հարցում, որոշ ոլորտներ ժամանակացույցից հետ են ընկել։ Այ երբ որ այդ հարցերը լուրջ առաջընթաց կունենան, այն միայն այն ժամանակ վիզայի ազատականացումը կդառնա իրականացում։ Մինչ այդ ես չեմ հավատում, որ վիզայի ազատականացումը առաջ ընկնի այդ համապարփակ համագործակցության իրականացման ընթացքից։ Ամեն դեպքում առկա իրավիճակում Հայաստանի Եվրամիության համագործակցությունը ինչպես է գնահատում այսօր եղած պայմաններում։ Գնահատում եմ իմ կարծիքով անբավարար, որովհետև հայ արտահանողները հնարավորություն ունենալով մոտ 6000-ից ավել ապրանք առանց մաքսային տուրքերի Եվրոպա արտահանելու շատ թույլ են օգտագործում այդ հոյակապ տնտեսական ռեժիմը, որ Եվրամիությունը տրամադրել է Հայաստանին։ Ընդամենը մի քանի երկիր ունի աշխարհում նման ռեժիմ Եվրամիության հետ, եւ որոնցից մեկ Հայաստանն է։ Բայց մեր արտահանողները գնում են նվազդիմադրության ճանապարհով եւ եվրասիական երկրներ արտահանում են, ոնց որ թե ավելի հեշտ է, ավելի ծանոթ շուկաներ են, լեզուն է ծանոթ, մշակույթն է ծանոթ, բայց հեռանկարի առումով կորցնում են տեմպը եւ կորցնում են շատ լավ հնարավորություններ եվրամիության շուկայում։ Իմ կարծիքով այստեղ լուրջ անելիքներ ունի Հայաստանը եւ հայաստանյան արտահանողները։ Տեսնում եք Հայաստանի նոր կառավարության կողմից քայլեր այս ուղղությամբ, անելիքներ, ինչ որ։ Տեսնում եմ քայլեր, որ ասեմ բավարարված եմ այդ քայլերով, իհարկե ոչ, շատ ավելին պետք է անել եւ կարելի անել, ինձ թվում է։ Տեսնենք։